Նորաստաց մեր պետությունը բոլորեց իր 20 տարին։ Եկեք ցանկանանք նրան տարիների, դարերի ու հազարամյակների խաղաղ, անամպ երկինք ու հարատև անկախություն։ Հայաստանի օրհներգից հետո այս խոսքերով Լոռի Փամբակի երկրագիտական թանգարանի տնօրեն Նաիր Արաքելյանը ողջունեց թանգարանի հյուրերին։ Հայաստանի պետական կարևորագույն տոնին նվիրված ցերեկույթը հետաքրքրել էր շատերին։ Հասարակական ոլորտի ներկայացուցիչներ, ուսուցիչներ, աշակերտներ, Երկրապահ կամավորական միության, Լոռու եւ Վանաձորի կառույցների ղեկավարներն ու անդամները, մշակութային կյանքը ներկայացնող անհատներ ու թանգարանի մշտական հյուրերը մասնակիցներ էին անկախության տոնի նախօրեին թանգարանում կազմակերպված ցերեկույթի։ Երկու մասից էր կազմված ծրագիրը։ Գիտաշխատող Նաիրա Սարգսյանը եւ Վանաձորի թիվ 1 դպրոցի 9-րդ դասարանի աշակերտները թերթեցին 20-ամյա երիտասարդ մեր պետության անցած պատմության դառը, բայց հերոսական ու հաղթանակած էջերը։ Ապա թանգարանի աշխատակից Նորա Սարուխանյանի կողմից ներկայացվեց նաեւ մեծ մարդասեր հայերի լավագույն բարեկամ նորվեգացի ճանապարհորդ Ֆրիտյոֆ Նանսենի ունեցած ներդրումը հայերի կյանքում։ Թանգարանային հարկի տակ իրար կողք կողքի տարբեր սերունդների ներկայացուցիչներ համախմբված էին մի գաղափարի ու համազգային ուրախության շուրջ՝ անկախություն։ Աշակերտները ծնվածորից Հայաստանն անկախ են տեսել, իսկ այն ձեռք բերելու գնի ու անցած դժվարին ճանապարհի մասին լսել ու կարդացել են։ Երեխաները պետք է ճանաչեն ազգի պատմությունը, իմանան ինչպես է ձեռք բերվել անկախությունը, որպեսզի ունենան անկախության նկատմամբ իրենց սերն ու հպարտությունը։ Հատկանշական է այս միջոցառումը կազմակերպել Երկրագիտական թանգարանում այն առումով, որ մեր դարերից եկող ժողովուրդը 5000 տարվա պատմություն ունեցող ժողովուրդը այսօր տոնում է անկախության 20-ամյակը։ Նորհավորելով մեր ժողովրդին ցանկանում եմ 100, 200 եւ ավել տարիների անկախությունները նշվի շատ ավելի այս սերնդի արածը չմոռանալով, այս սերնդի արածը հիշելով, որովհետև կյանքում ունենալով կորուստներ, մեր սերնդին բաժին ընկավ նաև ինչ որտեղ մեր կորցրածից մի կտոր, մի մասնիկ հետ բերելու գործը եւ անկախությունը նորից ստեղծելու, նորից մեր ժողովրդի դարերի ընթացքը ապահովելը։ Միջոցառումը կարևորությունը հանդիսանում է նրանում, որ այսօր մասնակցում են եւ տարեցները եւ երիտասարդները։ Իհարկե, սա խիստ կարևոր է, որ մեր պատանիները, մեր հետնորդները իմանան իրենց ազգի պատմությունը եւ իմանան անկախությունը ինչպես է ձեռք բերվել, անկախությունը հենց այնպես ձեռք չի բերել, որպեսզի իրանք ունենան այդ անկախության նկատմամբ իրենց հպարտությունը եւ սերը, որ կարողանան պաշտպանել։ Հակառակ դեպքում դժգոհությունը մի քիչ որ շատ է լինում, անկախություն ձեռք բերումը իր արժեքը ինչ-որ չափով ժամանակավոր կորցնում է։ Ցանկանում եմ իմ շնորհակալական խոսքը ասել հայ ազգին, մեր վանաձորցիներին, որովհետև եթե չլինեին ազգի նվերյալները, չպայքարեին այս անկախության համար, չէր լինի անկախությունը։ Ես ցանկանում եմ մենք միշտ վար պահենք մեր զոհված մարտական ընկերների հիշատակը, քանի որ նրանք զոհվեցին հանուն մեր այսօրվա համար։ Եվ խոսքը սողում եմ ազգաբնակչությանը, որպեսզի բոլորս լիովին մասնակցենք մեր անկախության տոնախմբությանը, քանի որ երկիրը մերն է։ Սա մեր անկախ նորաստեղծ Հայաստանի Հանրապետության 20-ամյակն նշելու։ Տոնի արդիվ շատ շնորհավորանքներ հնչեցին Երկրապահ կամավորական միության Վանաձորի խորհրդի նախագահ ազատամարտիկ Ռազմիկ Մադարյանի, Եվրոպական տարածաշրջանային ակադեմիայի ռեկտոր Սամվել Գյուլբեկյանի, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստուհի Ռոզա Մխիթարյանի եւ այլ հյուրերի կողմից։ Ես կուզենայի առիթից օգտվեմ, ի սրտե շնորհավորեմ Հայաստանի անկախության 20-րդ տարելիցը, որը որ իրոք մեծ տոն է։ Ես կուզեի, որ այս տոնը քանի գնա, արժեքավորվի եւ մտնի համաժողովրդական դառնա։ Ոչ թե միայն պարտադրված, որ այդ տոնը տոնեն, համաժողովրդական յուրաքանչյուր ընտանիքի մեջ, յուրաքանչյուր հայկական օջախի մեջ։ Շնորհավորելով մեր ժողովրդին, ցանկանում եմ 100, 200 եւ ավել տարիների անկախությունները նշվի շատ ավելի այս սերնդի արածը չմոռանալով, այս սերնդի արածը հիշելով, որովհետև կյանքում ունենալով կորուստներ, մեր սերնդին բաժին ընկավ նաև ինչ որտեղ
մեր կորցրածից մի կտոր, մի մասնիկ հետ բերելու գործը եւ անկախությունը նորից ստեղծելու, նորից մեր ժողովրդի դարերի ընթացքը ապահովելը։ Խոսքերը շատ էին, բարեմաղթանքները գրեթե միանման։ Միջոցառման մասնակից աշակերտներն իր սաներն են։ Նրանց հաջողություններով մշտապես ուրախանում է։ Իդեպ Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտում վերջերս անցկացված պատմություն առարկայի մրցույթ Վիկտորինայի պատվավոր առաջին տեղը զբաղեցրել են Նաիրա Արաքելյանի աշակերտները։ Հայժողովուրդը մաքարել է եւ Փյունիկի պես վեր է հառնել մոխիրներից, պահպանելով, ապահովելով իր անկախությունը։ Դա մեզ հաջողվեց մայիսյան հերոսամարտերից հետո եւ մեզ հաջողվեց արցախյան գոյամարտից հետո։ Նորից եւ նորից շնորհավորում եմ բոլորից, քանզի սա մեր տոնն է, ամբողջ հայության տոնը, Հայաստանը ես եմ, դու ես։ Կարինե Վանեսյան, Լիլիթ Յոթչյան, Միք հեռուստաընկերություն։